Ողջույն, Factor TV-ի հյուրն է Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը։ Բարև ձեզ, պարոն Իշխանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերընդունելու համար։ Գիտեք, որ հրապարակ են ներդրվել սահմանադրական փոփոխություններ անելու հարցը, այս անգամ կիսանախագահական համակարգին վերադառնալու հարցով։ Հարցը առաջարկությունը ներկայացրել է Հայազգային կոնգրեսը։ Ինչպես եք վերաբերում ընդհանրապես այդ առաջարկության և արդյոք իշխանությունները դա կընդունեն։ Շնորհակալություն։ Ես կարող եմ հասկանալ հակին, որ առաջարկությունը արել վերադառնալ կիսանախագահական համակարգին, ինչ իմաստով հասկանալ, որովհետև դա ընդհանրապես Հայաստանի քաղաքական բոլոր ուժերի, կարելի ասել, հիվանդությունն է, որ ընդհանրապես չեն ընդունում իրենց սխալները, իսկ հատկապես ՀԱԿ-ը, որը համարում է, որ ինչ որ եղել է իրենց ժամանակ ամեն ինչ ճիշտ է եղել, և այդ տեսակետից էլ, քանի որ դա իրենց, այսպես ասած, զավակն է նախագահական համակարգը, որի անունն էր կիսանախագահական համակարգ, նրանք չեն ուզում ընդունել, որ դա սխալ էր, այսինքն սա ինչ որ իմաստով էգոիստական մոտեցում է, սխալներ չընդունելը, և գուցե կա նաև երկրորդ, այսպես ասենք, միտումը, որ թերևս նրանք մտածում են, որ կիսանախագահական կամ նախագահական ավելի ճիշտ փոփոխություններից հետո էլի հնարավորություն կլինի իրենց կումիրին, Լևոն Տեր-Պետրոսյանին, նորից նախագահ դարձնել, հավանաբար նրանք այդպես են մտածում, իսկ ես կուզենայի հետևյալն ասել, որ ի վերջո Հայաստանում ողջ 90-ական թվականներից սկսած այդ համակարգը, որ ստեղծվեց 95 թվականին, այսպես կոչված կիսանախագահական համակարգը, որ իրականում միապետական համակարգ էր, հենց մեր ամբողջ ձախողումների, անհաջողությունների պատճառը հենց այդ համակարգն էր, որը հնարավորություն չէր տալիս իշխանության տարանջատման մեխանիզմներ ստեղծելու, որովհետև ես կուզենայի հիշեցնել ուղղակի 95 թվականի այսպես կոչված, նորից ասենք, կիսանախագահական համակարգով հանրապետության նախագահը, այսպես ասենք, աստված էր, կամ կիսաստված, լավ, մի փոքր մեղմենք, նա կարող էր ոչ միայն նշանակում էր գործադիր իշխանության ամբողջովին, այլև իրեն կից նախագահին, կից սահմանադրական հանձնաժողովներ, բանի, իր արդարադատության հանձնաժողովը, որտեղ նա նշանակում էր անդամներ, և այդ անդամների միջոցով էլ նշանակում էր դատավորներ ու դատավորների հեռացումը։ Բայց կիսանախագահական եկավ 2005 թվականին։ Ոչ, ոչ, հենց 95 թվականին կոչվում էր կիսանախագահական։ Նա նշանակում էր Երևանի քաղաքապետին և այլն և այլն, այսինքն և այն բոլոր անհաջողությունները, որ մենք խոսում ենք անպատժելիության մթնոլորտը, ընտրովի արդարադատությունը և այլն, հենց այդ համակարգի արդյունքն էր։ Եվ եթե մենք ունեցանք իշխանապողություն երկու անգամ, մեկը պալատական հեղաշրջումով, մյուսը հեղափոխությամբ, հենց այդ ամբողջ պատճառը այն էր, որ այդպիսի համակարգ մենք ունեինք, որ հնարավորություն չէր տալիս ընտրությունների միջոցով իշխանություն փոխելու, և դրա փոխարեն մենք ունեցանք հեղաշրջում և ունեցանք հեղափոխություն, ահա այդ համակարգը, որին ուզում են նրանք վերադառնալ։ Այսինքն խորհրդարանական կառավարման համակարգ հիմա ավելի նպատակահարմար է Հայաստանի քաղաքական կառավարման։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, ես միանգամից ասեմ, որ 90-ական թվականներից ուսումնասիրելով, այսպես պայմանական ասած, քաղաքակիրթ աշխարհի պատմությունը, շատ պարզ, այսպես ասենք, դասագրքային օրինակներ կան, որ այն երկրները, որոնք ընդունել են խորհրդարանական համակարգի կառավարման ձև, նրանցից 70%-ը տնտեսական աճ են ունեցել, ժողովրդավարություն և զարգացում, 70%-ը, այսինքն կառավարման խորհրդարանական համակարգը տալիս է հնարավորություն զարգացման, իսկ այն երկրները, որոնք ընդունել են, իդեպ ասեմ, այդ հետազոտությունը արված է առաջին համաշխարհային պատերազմից հետո մինչև 80 թիվը 100 երկրների մեջ, իսկ այն երկրները, որոնք ընդունել են միապետական, նախագահական, սուլթանական կամ տարբեր այդպիսի համակարգեր, որտեղ չկա իշխանության տարանջատում, բոլոր երկրներում եղել են կամ միասին հեղաշրջումներ, հեղափոխություններ, տնտեսական անկումներ, բռնապետություն և այլն և այլն։ Սա դասագրքային ճշմարտություն և պատահական չի, որ այսօրվա քաղաքակիրթի աշխարհը, ժողովրդավարական երկրները, հենց Եվրոպայում խորհրդարանական կառավարման համակարգ են, մեծ մասամբ օրինակ են բերում Ֆրանսիային որպես նախագահական հաջողված համակարգ, որը ես կարող եմ ասել նախագահական համակարգի մեջ բացառություն է, որովհետև Ֆրանսիան ունի ժողովրդավարական ավանդույթները, բայց մի շատ կարևոր բայց կուզենայի ասել, որ նույն Եվրոպացի փորձագետները, իրավաբան մասնագետները, այդ թվում ֆրանսիացի, համարում են ֆրանսիական դատական համակարգը
ամենախոցելին է Եվրոպայում, որովհետև ամեն դեպքում կախվածություն կա նախագահից։ Այո, եւ մյուսը, ես կուսնայի միջի վերջը ասել, հաճախ վերում են Միացյալ Նահանգների օրինակը։ Այո։ Ի դեպ ասեմ, որ Միացյալ Նահանգները էականորեն Միացյալ Նահանգների համակարգը տարբերվում է ողջ աշխարհի համակարգերից, որովհետև նախ այնտեղ նախագահը, նախագահ կա եւ վարչապետ չկա եւ ամբողջ պատասխանատվություն նախագահի վրա է մեկ, երկրորդ այնտեղ ունիտար պետություն չի, այլ ֆեդերատիվ պետություն եւ ամեն մի նահանգ ունի իր ինքնուրույնությունը, իր դատական համակարգը եւ այլն, եւ համեմատել Միացյալ Նահանգների հետ այլ նախագահական համակարգերը դա աբսուրդ է։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես այսօրվա մեր իրավիճակին, գիտեք, մեր այսօրվա համակարգը, որի 15 թվականի փոփոխությունների ենթարկվեց այդ նախագահական համակարգը, իրականում խորհրդարանական համակարգ չի, անունով է խորհրդարանական, որովհետեւ ես ես մի փայլուն օրինակ բերեմ։ Խորհրդային միություն, խորհուրդների միություն, ի վերջո խորհուրդների միությունն այն պարլամենտարիզմն էր, խորհրդային միությունը արդյոք պարլամենտական համակարգ էր խորհրդարանական, իհարկե ոչ, որովհետև այնտեղ կար գլխավոր քարտուղար, այսինքն միապետ, նախագահ կամ անոնք ոնց ուզում եք դրեք, որի ձեռքին էր ամեն ինչ, շատ ձևական էր։ Այսօրվա մեր համակարգը, որը փոխվեց եւ անունը խորհրդարանական, իրականում խորհրդարանական չի, վարչապետական է, էլի գալիս է միապետական համակարգի։ Այսինքն այն, որ փոփոխություններ պետք են սահմանադրական փոփոխություններ, արդեն վարչապետական համակարգի լիազորությունները թույլատրելու նպատակ, այո, իսկ իրական խորհրդարանական համակարգի անցնելու համար, իսկ որն է իրական խորհրդարանական համակարգը, ես կարող եմ մի քանի խոսքով ասել։ Նախ ամենակարևոր հարցը, որ ոստիկանությունը, ազգային անվտանգությունը պետք է դառնա նախարարություններ։ Ազգային անվտանգության դեպքում իշխանությունների կողմից կարծիքներ են հնչում, որ դա սպეციფიկ ոլորտ է եւ պետք չի ոստիկանությունը միգուցե, բայց ոչ ազգային։ Այո, հայ, հասկանում եմ։ Դուք չեք ընդունում։ Ոչ, բոլորովին չեմ ընդունում, որովե կարող է նախարարություն չլինի, լինի այլ անունով ենթադրենք ինչ-որ վարչություն եւ այլն, բայց ամեն դեպքում նա չպետք է լինի վարչապետին կից։ Այլ նա պետք է լինի ամեն դեպքում վերահսկողության ենթակա, պարլամենտական, սա մեկ, այսինքն սա, երկրորդը քնչական կոմիտե եւ հատուկ քնչական ծառայությունը, որոնք ըստ էության օրենքով կառավարության ենթակայության տակ են, բայց փաստորեն էլի վարչապետի ենթակայության տակ, այսինքն սրանք պետք է լինեն սահմանադրական փոփոխություններով, պետք է լինեն սահմանադրորեն կառույցներ, սահմանադրական կառույցներ, որոնք պետք է ձևավորվեն նույնպես բանով պարլամենտի կողմից, որակյալ ծառայությամբ, ինչպես դատախազի պատկով, դատախազի, այո, նույն ձևով է այդ երկուսը։ Կոմիտեների ղեկավարի հասը պետք է որոշի խորհրդարանը։ Այո, սա երկու։ Կարելի է շարունակել միտքը, ասենք նույն բաների այդ դեսպաների նշանակումը, դեսպանները պետք է անցնեն Հայաստանից, դեսպանները պետք է անցնեն խորհրդարանական հանձնաժողովներով քննարկումների միջոցով, նրանց դրական եզրակացության դեպքում նրանք պետք է նշանակվեն ոչ թե վարչապետի կողմից, ի դեպ ասեմ, այլ նախագահի կողմից։ Սա երրորդը, հաջորդը, այդ օրենքները, որոնք կան, ներման մասին օրենքը, կոչումների իշխանությունների մասին օրենքները, որոնք տրված են փաստորեն վարչապետին, չնայած սահմանադրությունը նախագահին են տրված, բայց օրենքներով փաստորեն փոխում է ծիծի վարչապետին եւ նախագահ ձևական դերին է դա։ Սա պետք է տրվի իսկապես ամբողջ իր հանձնաժողովներով եւ այլն, պետք է տրվի նախագահի, որովհետեւ խորհրդարանական երկրներում նախագահը ներկայացուցչական դեր ունի եւ նա պետք է չեզոք լինի գործադիր իշխանության, այսպես ասած, գործառույթներից, ինչ նկատն է, որովհետև մեծ մասամբ գործադիր իշխանությունը շքան նշաններ, ներումներ եւ այլն տալիս է սուբյեկտիվ։ Իսկ նախագահը պետք է ընկալվի որպես վեր գործադիր իշխանությունից եւ այլն։ Նույն ձևով պետք է փոփոխությունների ենթարկվի այն օրենքը նախագահի մասին, որ ոչ թե նախագահի բանը ընտրությունը լինի բացարձակ մեծամասնության կողմից ըստ էության, այսինքն իշխող քաղաքական ուժի կողմից նշանակվի, այլ նա պետք է լինի մեծ կոնսենսուսի արդյունքում։ Այսինքն նույնիսկ ես այսպես կասեմ, ցենզը այնքան բարձր լինի, որ ասենք մոտավորապես, այսպես ասեմ,
5/6-ի կամ 3/6-ի քրեարկության արդյունքում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել, թե եւ հեղափոխության օրերին եւ իր վարչապետ ընտրվելու այդ օրերին քննադատում էր սուպեր վարչապետական համակարգը եւ խոստանում էր, որ կթուլացնի այդ մեխանիզմները, հիմա արդեն ասում է, որ միգուցե 3-4 տարի հետ տարվա ընթացքում իրականացնենք ժամանակական փոփոխությունները եւ որ դա ինքնանպատակ չի։ Ձեր կարծիքով կգնան այդ քայլի իշխանությունը կամ երբ կգնան։ Նախ ինձ համար մի փոքր անհասկանալի չի նշվում ինքնանպատակ չի։ Իհարկե ինքնանպատակ չի։ Դա նպատակ ունի հստակ, որպեսզի աշխատեն ինստիտուտները, ոչ թե մեկ անձի կամքով լինի։ Փաստորեն մենք ինչ մենք ամբողջ ժամանակ եւ մեր հասարակության մտածողությունները այդպեսին, որ մենք անդադար սպասում ենք, որ մի բարի թակավոր գա, թակավորի անունը կլինի վարչապետ, թակավորի անունը կլինի նախագահ, թե մի այլ անուն կունենա, որը իր բարի կամքով, այսպես ասած, ժողովրդավար լինի։ Այդպեսի բան աշխարհում չի լինում, ես ես հավատացնում եմ։ Եվ այստեղ ինքնանպատակության հարց չի։ Նպատակը հետեւյալն է, որ լինեն այդ կառույցները, պետական կառույցները զես լինեն որևէ քաղաքական ուժի ազդեցությունից, եւ դա կլինի իրական ժողովրդավարություն, որ եւ ժողովրդավարությունը ինստիտուտներն ու կառույցներն են, ոչ թե անձի կամքը։ Այնպես որ ինքնատպատակ բառը ինձ դուրս չի գալիս։ Գնան իշխանությունը այդ փոփոխությանը։ Ես շատ կասկածում եմ, որ առաջկա տարում կամ հաջորդ տարում։ Ես շատ կասկածում եմ, որ այդ իմ ասած փոփոխություններին կգնան, շատ կասկածում եմ, որովհետեւ եթե միջև հիմա չեն գնացել, ապա իշխանության գայթակղությունն այնպիսին է, պատճառը դա է։ Իհարկե դա է պատճառը, որովհետև գիտեք ոնց է, օրոյելը մի փայլուն խոսք ունի, ասում իշխանության նպատակը իշխանությունն է։ Այսինքն այսօր արդեն ողջ տրամաբանությունը այս ամիսների ընթացքում ցույց է տալիս, որ նոր իշխանությունների նպատակը նույնպես իշխանություն պահելն է։ Եվ եթե մենք միջև այդ թվում նաև ես միջև ընտրությունները զուսպ էի ինձ պահում այդ հարցերում, չնայած ներքուս գիտեի, որ իշխանությունը այդպիսին է, բայց հիմա արդեն ամեն ինչը պարզ է, ովքեր որ չեն ուզում նկատել, ուրեմն դա իրենց խնդիրն է արդեն։ Իսկ ինչ վերաբերում է 3-4 տարի հետո ընդհանրապես կլինեն համանրական փոփոխություններ, թե ոչ, ես կարծում եմ կլինեն, որովհետև 3-4 տարի հետո դա բնական է, նույնիսկ ամենաժողովրդավարական երկրներում ամենալավ աշխատող կառավարությունը ինչ որ ձևով ձանձրացնում է, հիասթափեցնում է, ել չեմ ասում ձախողումների մասին, եւ ընտրությունների միջոցով փոխվում է մեծ մասամբ։ Իսկ եւ ես կարծում եմ, որ այս դեպքում համանդրական փոփոխություններ կարող են լինել, բայց արդեն ուժի մեջ կմտնեն հաջորդ ընտրություններից հետո։ Ես կարծում եմ, որ համանդրական փոփոխություններ կգնեն հավանաբար 3-4 տարի հետո եւ անցում կլինի նախագահական համակարգի։ Ինչու՞։ Որ իշխանությունը պահպանում է, պահպանի։ Եվ գործող իշխանությունների կողմից, որ նախագահ լինի վարչապետը, Նիկոլ Փաշինյանը։ Այո։ Ես կարծում եմ, որ այդ փոփոխությունների կգնա, որտեղ տրամաբանությունը այսօր դրա դա է հուշում։ Գիտեք, որ ՊԵԿ փոխնախագահ Ռաֆիկ Մաշադյանի որդին նշանակվել է դատախազ 23 տարեկան հասակում դեռևս անցած տարի։ Այս տարի եղավ նրա մոտ պաշտոնի փոփոխություն եւ դատախազությունից պարզաբանում ներկայացրեցին, որ օրենքը, որը ցենզ է նշանակման համար սահմանում, ընդունվել ընդամենը անցած տարի, երբ որ Ռաֆիկ Մաշադյանի որդին նշանակված էր եղել եւ օրենքը յետադարձ ուշ վատ իմաստով չունի։ Ինչպես եք ընդհանրապես գնահատում այդ նշանակումը։ Կարող էին չտեղափոխել կամ կարող էին հանել։ Նախ գիտեք, շատ հաճախ է լինում ինչ-որ հարցերի մասին, որ քննարկում են լինում, հղում են անում օրենքի վրա, որ օրենքն այսպիսին է, օրենքն այնպիսին է։ Եթե մենք ամեն ինչին շարժում ենք օրենքի տեսակետից, աշխարհում այնքան հանցագործություններ է եղել օրենքներով, միջնադարյան ինկվիզիցիան նույնպես օրենքով է եղել, որ խորհրդային միությունում ամեն ինչ այլախոհների նկատմամբ ճնշումներ լինում էին օրենքով, հակախորհրդային ագիտացիա կար, եւ օրենքով էր, որը մեկի չէր կարող դրա դեմ խոսել։ Այսինքն եթե նույնիսկ մի անցած տարի ընդունվել է օրենքը, եթե նոր իշխանությունները այդքան քննադատում էին հին իշխանություններին, ապա մինչև օրենքի փոփոխությունը կարելի էր այդ օրենքը չկիրառել։ Այսինքն չկիրառել, ասելով նկատում եմ, այդպես օրենքի տարին գերի չլինել, հետև օրենքը փոխել։ Սա մեկ։ Երկրորդը, գիտեք, բանը երբեմն լինում են իհարկե վունդերկինդներ, ինչպես ասում են, հանճարեղ մարդիկ, որոնք պատանեկան տարիներից հիանալի մասնագետներ են լինում, երաժիշտներ, Մոցարտը եւ այլն։ Ես մի փոքր կասկածում եմ այդ 23-ամյա երիտասարդը, որ այդքան հանճարեղ է, միանգամից դատախազ է նշանակվել։ Արդյոք չկան ավելի տաղանդավոր երիտասարդներ 23 տարեկան, բայց որոնց հայրը ամենակարող պաշտոնյաներից չի։ Եվ այստեղ մի շատ կարևոր երկրորդ խնդիրը կա։ Գիտեք, մեզ մոտ հաճախ են խոսում, այսինքն նրա ազգականն է, նրա ազգականն է եւ այլն, եւ միանգամից ճշմարտացի է դա, որովհետեւ մեծ մասամբ պաշտոնների նշանակում են ոչ թե իրենց կարողությունների շնորհիվ,
այլ որպես ազգակցական։ Եվ դա շարունակվում է նաև։ Եվ դա հիմա բացասում է շարունակվում։ Ես կուզենայի այսպես ասել, ես շատ կուզենայի, որ այդ երիտասարդը, որը նշանակվել է, բայց նրա մասին չեմ ուզում ասել ընդհանրապես, որ մենք իմանայինք նրա գործունեությունը այդ ոլորտում, ինչ հաջողությունների է հասել, ինչ է եւ այլն, եւ այդ ժամանակ երկրորդական, նույնիսկ մենք չենք խոսի, որ նա սրա կամ նրա ազգականն է։ Բայց այս դեպքում դա հստակ է, որ նա ոչ վունդերկինդ է, ոչ վունդերկինդ է, ոչ էլ, այո, այո, այդ է ամբողջ պատճառը, եւ փաստորեն շրջափուլը նախորդ կրկնվում է ցավոք սրտի։ Պարոն Իշխանյան, քաղաքասարակությունը մշակել էր բարեփոխումների մի համալիր հայեցակարգ, որտեղ ընդգրկված էր ընտրական օրենսգրքի կուսակցությունների մասին օրենքում եւ այլ փոփոխություններին վերաբերող մեծ հարցեր։ Ակնկալի կար, որ դրանք կներառվեն կառավարության ծրագրում, բայց այդպես չեղավ։ Ինչու՞ ձեր կարծիքով։ Կառավարությունը չարադարձավ այդ հարցերին։ Ես կարծում եմ, այդ հարցը ճիշտ կներ իրենց ուղղել, բայց ամեն դեպքում ես փորձեմ երկու վարկած առաջ քաշել։ Վարկած համար առաջին, որ թերևս այդ, այսպես ասենք, հրապարակային այդ առաջարկությունը չընդունեցին այն պատճառով, որ իրենք, որ այնպես չլինի, որ իրենք ուրիշի առաջարկությունն են ընդունում, որ իրենք ավելի լավ գիտեն, բայց իրենք իրենցն էլ չներկայացրեցին այս հարցերի շուրջ։ Հասկանալի է, եւ երկրորդ վարկածը, որ ի վերջո կարող էին դա ընդունել մի փոքր այլ ձևակերպումներով եւ ներկայացնել որպես իրենց կարծիք։ Մանավանդ եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ հեղափոխությունից եւ առաջ, եւ հեղափոխության առաջին օրերին, հենց այսօրվա վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր ասում կուսակցությունների մասին օրենքի եւ այդ ընտրությունների մասին օրենքի փոփոխությունների մասին, իսկ այնտեղ, որ կա նաեւ անցումային արդարադատության եւ այդ խնդիրները, նաեւ դրա մասին էր ասում հանրապետքում։ Իսկ ինչու չընդունեցին, որովհետեւ ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում նրանք կմտածեն, եթե ընդունեն, ինչ ձևով ընդունեն, որովհետև այսօր եթե ընդունեն, նախ այսպեսի մի հարց տամ կներեք։ Ժամանակի ընթացքում, այսինքն տարիներին, կառավարության ծրագրի իրականացումը։ Ես ինչ նկատում եմ, հետևյալը, նախ հարց, ինչու մինչև ընտրությունները չընդունվեց, գոնե, չեմ ասում դեկուսակցությունների մասին, ընտրական նոր օրենսգիրքը, որը արդեն կարծեթե պատրաստ էր։ Հանրապետական կուսակցությունը, ձեր կարծիքով, եթե այդ հսկայական հանրային աջակցությունը, որ ուներ Նիկոլ Փաշինյանը, եթե դա իսկապես ուզենար այդ օրենքն ընդունել, չեն ընդունվի արդյոք։ Կարծում եք չուզեց։ Հիմա հարց, հաջորդ հարցը։ Հաշվի առեք մի շատ կարևոր հանգամանք, որ այսպես կոչված այդ ռեյտինգային ընտրությունների արդյունքում ամենաշատ ձայներ ստացան դերևս անհայտ, ես հատուկ եմ շեշտում, անհայտ նոր նշանակված մարզպետները։ Նայեք ընտրությունների արդյունքները։ Հիմա հարց, եթե համամասնական նոր օրենսգրքով կնային ընտրությունները, այդ մարզպետները ինչպես պետք է ներկայանային, թե իրենք ինչպես են աշխատել այդքան ձայն բերելու համար, որովհետև այդ ձայնը եւ իրենցն էր եւ կուսակցությանը։ Այսինքն այդ, այսպես կոչված ռեյտինգային ընտրական օրենսգիրքը օրվա իշխանությանն է ձեռնտու։ Այլ բան, երբ որ դու ընդդիմություն ես, այլ բան է, դու իշխանություն ես, օրվա իշխանության ես։ Այսինքն նույն սահմանադրական փոփոխությունների օրինակով մի գուցե արվի, բայց հնգամիակի ավարտին։ Ես այսպես, մի բալկյան, ես ինչ նկատի ունեմ։ Իսկ հնգամիակի ավարտին, եթե փոփոխություններ լինեն, իսկ ինչպիսի փոփոխություններ կլինեն։ Այսօր ինչի անել այն փոփոխությունները, որ կարող են 5 տարի հետո այդ ընտրական օրենսգիրքը իշխանության համար ձեռնտու չլինել։ Սպասենք, կտեսնենք, ես այսպես կմեկնաբանեի։ Ինչ վերաբերում է կուսակցությունների մասին օրենքին, նույնպես դժվարանում եմ ասել, բայց շատ կարևոր է կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունների ինչու համար։ Ես չեմ ասում, որ երբ որ օրենքի փոփոխությունները լինեն, ապա մեր կուսակցությունները կդառնան ժողովրդաբարական, բացարձակապես ոչ, բայց այսպիսի հարց. Հայաստանում թող ինձ ներեն բոլոր կուսակցությունները, գուցե բացի հայ հեղափոխական դաշնակցությունից մասամբ, մնացած բոլոր կուսակցությունները կուսակցություններ չեն, նրանք մեկ անձի շուրջը հավաքված խմբեր են։ Եվ եթե այդ անձը ձախողվում է կամ մահանում է, այդ կուսակցությունը կդադարի գոյություն ունենալուց։ Իսկ իրական կուսակցությունները, դրանք գաղափարների վրա հենված, ներքին ժողովրդավարություն ունեցող կուսակցությունները, որտեղ ընդունվում է նաև ֆրակցիոնիզմը, կուսակցական ֆրակցիաներն ունեն իրենց իրավունքները, այդ թվում նաև ընտրությունների ցուցակների կազմման իրենց քվոտաների եւ այլն։ Այսինքն
եթե ընդունվեր այդպիսի կուսակցության կուսակցական օրենք ֆրակցիոնիզմով, ֆրակցիայի հստակ իրավունքներով, արդյոք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դա ձեռնտու է? Ռետորական հարց եմ ես բարձրացրել։ Կարո՞ղ եք պատասխանել ձեր այդ հարցին։ Ես ռետորական հարց բարձրացրեցի։ Եթե հաշվի առնենք, թե ինչպիսի շնորհակալություններ էին հնչում կառավարության ծրագիրը ընդունելուց։ Քաղաքական դաշտը, քաղաքական կուսակցական դաշտը կայացնելու համար ինչ է պետք անել ձեր կարծիքով։ Նման հարցը բարձրացվում այսօր քաղաքական օրակարգում։ Ես արդեն չգիտեմ, անկեղծ եմ ասում, չգիտեմ, որովհետև կարծես թե մենք ապրում ենք գաղափարազուրկ հասարակության մեջ, որովհետև ցույց տվեք որևէ կուսակցություն, որ ունի հստակ գաղափարական հենք, բացի псևդոլիբերալիզմից մենք այլ գաղափարական հենք չունենք։ Եվ կարծես թե մեզ մոտ ոչ թե հանրային շահի հետևից են, հանրային շահն է առաջնային, այլ անձնական շահը, տեսեք, նույնիսկ այս նոր կուսակցության դեպքում քաղաքացական պայմանագիր, քանի այլ կուսակցականներ դեգերեցի մի կուսակցությունից մյուս կուսակցությունը իշխանական կուսակցությունում լինելու համար, եւ նայեք մեր ողջ կուսակցական պատմությունը, կարծես թե մեր հասարակության մեջ հանրային շահ գոյություն չունի, միայն անձնական շահ, եւ դրա շուրջն էլ ստեղծում են կուսակցությունները։ Ուղղակի վերջում կուզենայի, քանի որ վաղն էլ Հովհաննես Թումանյանի 150-ամյակն է, կուզենայի Թումանյանից մի հատված մեջ բերել, երբ որ նա իջելուց շատ ցավալի զարմանալի բան ասեմ, որ 100 տարուց ավելի է, կարծես թե ոչինչ չի փոխվել։ Զինվորագրվել ենք նրա հոդվածում, մի շատ հետաքրքիր հատված կա, կուսակցությունների մասին է ասում, ասում է գաղափարները, մեծ գաղափարները շատ կարևոր են, մարդկանց վեհացնում են, երբ որ մտցնում են գլուխը, բայց մեծ գլուխ պետք է ունենա մարդը, որ այդ գաղափարներն ընդունի։ Իսկ մեր մոտ մեր կուսակցությունները ոչ թե գաղափարն են մտցնում գլուխը, այլ գլուխը գաղափարի մեջ։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցները Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանն է։